Հայաստանում ՆԱՏՕ-ի շաբաթվա շրջանակում հեռուստակամուրջը կազմակերպվել Աֆղանստանի Մազարի Շարիֆ քաղաքում ծառայող հայ խաղաղապահների և նրանց ընտանիքների անդամների հետ։ Հայաստանում ՆԱՏՕ-ի անդամ երկրների, Գերմանիայի, Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի դեսպաններն ընդգծել են, շատ բարձր են գնահատում հայ զինծառայողների ներդրումը և պատրաստ են աջակցել։ Մենք գիտակցում ենք, թե որքան դժվար է հեռու լինել հարազատներից, և մենք իսկապես շատ բարձր ենք գնահատում այն, ինչ դուք անում եք այստեղ։ Միացյալ Նահանգների դեսպանը ընդգծում է, խաղաղարար գործունեությունը ամենաբարձր առաքելությունն է։ Հենց այդ պատճառով էլ ես շատ հպարտ եմ լինել այստեղ։ Աշխարհում չկա ավելի բարձր առաքելություն, քան այն, ինչ դուք եք անում՝ խաղաղապահ գործունեություն պատերազմական վիճակում գտնվող Աֆղանստանում։ Խաղաղարար առաքելությունը Հայաստանի և ՆԱՏՕ-ի միջև գործակցության առանցքային ոլորտներից է։ Մեծ Բրիտանիայի դեսպանը ընդգծում է, պատրաստ են հայ զինծառայողներին աջակցել նաև անգլերենի ուսուցման տեսանկյունից։ Մենք շատ շնորհակալ ենք Հայաստանին և ձեզ յուրաքանչյուրիդ Աֆղանստանն ավելի կայուն և ապահով դարձնելու համար։ Պատրաստ ենք օգնել նաև լեզվի ուսուցման հարցում, որպեսզի ավելի բարձրացնենք ձեր գործունեության արդյունավետությունը։ Երևան Մազարի Շարիֆ տեսակամուրջը շարունակվեց առանց կողմնակի անձանց, խաղաղապահների և նրանց հարազատների միջև։ Դավիթ Սարգսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։